Անուն հոր եւ որդու եւ հոգու Սրբո։ Ամեն։ Սիմոն, որդի հովնանու, սիրես զիս առավել քանս դոսա։ Սիմոն, հովնանի որդուի, սիրում ես ինձ ավելի քան դրանք։ Այո, Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Արածեցու իմ ոչխարներին։ Սիմոն, հովնանի որդի, սիրում ես ինձ։ Այո, Տեր, գիտես, որ սիրում եմ քեզ, արածեցու իմ գառներին։ Սիմոն, հովնանի որդի, սիրում ես ինձ։ Տխրեց ու տրտմեց Սիմոն Պետրոսը, որ երեք անգամ իրեն ասաց. Այո, Տեր, դու բոլորին գիտես և գիտես, որ սիրում եմ քեզ, արածեցու իմ ոչխարներին։ Մինչ մանուկ էր, գնում էր, ուր կամենում էր, բայց երբ ծերանաս, ուրիշ մեկը քեզ գոտի կկապի կգնաս, այնտեղ ուր չես կամենա։ Սա խոսում էր մեր Տերը ցույց տալով, թե ինչ մահվան պետք է Պետրոսը փառավորի տիրոջը։ Այս էր տիրոջ խոսքերը ուղղված Պետրոսին, որ կարծես նրա կյանքի բնութագիրն էր և նրա մահկանացում։ Պետրոս առաքյալը կոչվում էր Սիմոն, մինչև Պետրոս կոչվելը, որ նշանակում է նախանձահույս, որ եբրայերեն նշանակում է Շմավոն կամ Սիմոն, հովնանի որդին էր, Կափարնայում էր ապրում, թեպետ ծնվել էր Բեթսայդայում, բայց երբ ամուսնացավ, տեղափոխվեց Կափարնայում, և Կափարնայումը մեծ հունձք ու պտուղ տվեց, 6-7 առաքյալներ եկան Կափարնայումից. Պետրոս, Անդրիաս, Հակոբոս, Հովանես, Փիլիպոս և Նաթանայել կամ Բարդեղմյոս, այսպես մեծ հունձք տվեց այս քաղաքը, որոնցից էր գլխավորն առաքյալներից Պետրոսը։ Բուրըն բնավորությամբ, տարիքով մեծ առաքյալների մեջ, բայց քաջարի առաքյալ Սուրբ Պետրոսը։ Կոչվեց Վեմ, հավատքի հիմք, և խարիսխը կոչվեց Պողոս առաքյալը։ Պետրոս առաքյալը թեպետ Վեմ կոչվեց, բայց սասանվեց, որտև երբ Տերն ասաց, թե մարդու որդին պետք է մատնվի մեղավորների ձեռքը, պետք է խաչվի երրորդ օրը հարություն առնի, Պետրոսի մոտ հրեական գիտակցությունը դեռևս հզոր էր, որ Մեսիան պետք է գա, հրեական թագավորությունը պետք է վերականգնի, և չի կարող Տերը մեռնել, եթե մեռնի, ինչպես հրեական թագավորությունը կվերականգնվի։ Բայց Տերը նրան սաստեց և ասաց, «Յետիս անցիր Սատանա, որտև դու մարդկայինն ես, դու աշխարհայինն ես խորհում, իսկ իմ փրկագործությունը մարդկային, աշխարհային չէ, այլ աստվածային ու հավիտենական է, ես մեկ թագավորության համար չէ, որ եկել եմ աշխարհ, այլ ամբողջ մարդկության փրկությունը պետք է կատարեմ իմ խաչելության, թաղմամբ և հառությամբ»։ Բայց երբ առաքյալները բոլորը գայթակղվեցին, նույն Պետրոս առաքյալն ասաց, «Տեր, ուր պետք է գնանք, դու երկնքի արքայության խոսքերն ունես, և մենք ճանաչեցինք ու իմացանք, որ դու ես իրապես Աստծո որդին»։ Այսպիսի սքանչելիքներ գործեց Պետրոս առաքյալը։ Եվ Տերն ասել էր, «Պետրոս, Սատանան ուզեցավ ձեզ բոլորի ցրել, բայց ես աղոթեցի, որ երբ ես հարություն առնեմ քո եղբայրներին, իմ զավակներին, դու հավաքես»։ Եվ այդպես էլ եղավ, երբ Քրիստոս հարություն առավ, երկինք համբարձվեց, Սուրբ Հոգին ուղարկեց, Պետրոս առաքյալը հավաքեց բոլոր առաքյալներին, բոլոր քրիստոնյաներին, և հիմքը դարձավ նոր շնորհի Սուրբ Հոգու եկեղեցու։ Սկսեց չարչարվել Քրիստոսի անվան համար, նախատվել, ձերբակալվել, գանակոծվել, բայց Աստծուն փառք տվեց ամեն ինչի մեջ։ Եվ Պետրոս առաքյալը նաև եղավ հեթանոսելի
դարձի գալու սկիզբը։ Պետրոս առաքյալը տեսավ մի տեսիլք Կորնելիոսի հետ հանդիպման ժամանակ, թե ինչպես երկնքում բացվեց, մի սփռոցի վրա բոլոր կենդանիներն էին, որոնք մարդկային ազգի բոլոր ներկայացուցիչներն էին, որոնք հավատալու են Քրիստոսի ավետարանին։ Եվ այդպես Պետրոս առաքյալը բացեց դուռը հեթանոսների դեպի փրկության և հանձնեց ասպարեզը Պողոս առաքյալին, որի տոնն է ևս այսօր։ Պողոս առաքյալը Քրիստոսի ժամանակակից է եղել, ծնվել է Կիլիկյանի Տարսոն քաղաքում, Գամաղիելի աշակերտն է եղել, գրեթե Քրիստոսի տարիքին էր կամ մի քիչ փոքր ավելի, ստացել է հունական բարձրագույն կրթություն, եղել է Հռոմի քաղաքացի, բայց օրենքով և հավատքով հրյա էր, թունդ, մոլի հրյա էր, այն կարգի, որ քրիստոնյաներին հալածում էր, և երբ քարկոցում էր Ստեփանոս նախավկան, Պողոս առաքյալը կամակից էր և քարկոցողների զգեստներն էր պահում։ Եվ աղոթեց նրա համար Ստեփանոս սարկավագը ու դարձի եկավ Պողոս առաքյալը Դամասկոս, գնալու ճանապարհին տեսիլք տեսավ, կուրացավ և երեք օր կուր մնալուց հետո Անանի առաքյալի ձեռքով մկրտվեց ու կրկին տեսավ հոգով և մարմնով ու հավատաց Քրիստոսին։ Եվ որքան որ հալածել էր եկեղեցին, այնքան Քրիստոսի անվան համար հալածանքներ գրեց, գանակոծվեց, նավաբեկության ենթարկվեց, հրյաներից, հեթանոսներից, հույներից, բարբարոսներից, ամեն ուրեք, ամեն մեկի հետ, ամեն ինչ եղավ, հեթանոսի հետ եղավ, հեթանոս, հրյայի հետ հրյա, որպեսզի շահի շատ շատերին։ Եթե Պետրոս առաքյալին տրվեց երկնքի արքայության բանալիները, որ փակեր, ապա Պողոս առաքյալը բարձացավ երկինք և դրախտը բացեց ու տեսավ, երրորդ երկինքը տեսավ, լսեց այնպիսի խոսքեր, որ մարդկային միտքը, հոգին սիրտը անընդունակ են տանելու, սքանչելիքներ տեսավ Պողոս առաքյալը, աստուծո ընտրյալ անոթներ, Պողոս առաքյալի պարծանքը խաչն էր, պատրաստ էր իր ազգի, իր ժողովրդի համար նզովք դառնալու, ինչպես ժամանակին Մովսես մարգարեն ասում էր Տեր, իմ անունը, որ գրել ես կյանքի գրքում, ջնջիր, բայց այս ազգին, այս ժողովրդին մի վերացու։ Այդպես էլ Պողոս առաքյալը պատրաստ էր նզովք դառնալու հրյա ազգի համար, բայց գիտեր, որ հրյաները թողեցին Քրիստոսին և ուրացան տիրոջը խաչելով նրան։ Այսպես ապրեցին Պետրոս և Պողոս առաքյալները, միշտ իրար գործակից, միշտ իրար օգնական, միշտ առաքելակից։ Եվ Պետրոս ու Պողոս առաքյալները իրենց կյանքի վերջին տարիները անցկացրեցին Հռոմում, ավետարան այնտեղ քարերզելով, հռոմեական կայսության մայրաքաղաքը դարձնելով քրիստոնյական հնագույն ակունքներից, աղբյուրներից մեկը։ Եվ ինչպես Տերն էր ասել Պետրոս առաքյալին, թե ինչպես պետք է փառավորի տիրոջ իր մահվան, այդպես էլ Պետրոս առաքյալը, երբ գնում էր հանուն տիրոջ նահատակվելու Ներոն կայսեր կողմից, ասաց. «Ես Քրիստոսին ուրացել եմ, ես արժանի չեմ Քրիստոսի նման խաչվելու, ինձ գլխի վայր խաչեք»։ Եվ այդպես գլխի վայր խաչեցին Պետրոս առաքյալին և այդպես փառավորեց տիրոջ իր մահվան։ Իսկ Պողոս առաքյալը մի քիչ ուշ նույն Ներոն կայսեր ձեռամբ գլխատվեց հանուն Քրիստոսի։ Եվ այսպես այսօր մենք տոնում ենք կարևոր առաքույն
առաքյալների Պետրոս, վեմ առաքյալի եւ Պողոս Աստուծո ընտրյալ անոթ առաքյալի։ Պետրոսը առաջինն է առաքյալներից, Պողոսը 13-րդն է առաքյալներից։ Եվ խնդրում ենք, որպեսզի Պետրոս եւ Պողոս առաքյալները մեզ համար բարեխոս լինեն։